Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Մենք հաջողություն ենք ունենում այնտեղ, որտեղ ռուսական զորքը չկար, որտեղ շատ դժվար էր, ուրեմն կռիվ էր այդ բանակի դեմ, պատկերացրեք, եւ այս նա դուք տեսեք ինչպես ում գայթում իր բահեց այդ բանակը եւ սովետական ուրեմն դատախազություն, այսպես ասենք, չէ՞, այդպես է չհասկացանք, դատեցին, չդատեցին, ինչ արին, ինչ արին, այդպես է չհասկացանք, ինչու է սովետական բանակը հունվարին ուշ մտավ Բաքու, որ հայ ինչ սպանդը շարունակված էր, պարզ է, չէ՞, եւ այլն։ Ուրեմն այսպես, բայց ժողովուրդը կազմակերպվեց, մանավանդ երիտասարդություն, ես հիշում եմ, այսինքն հիշելու որ մարդը կենդանի այդ ամբողջը մեր աչքի առաջ տեսնում էր, եւ ով ինչ հիմնականում կարող էր անում էր, եւ արեցինք այն, ինչ որ արեցինք, բազմաթիվ ուրեմն Ադրբեջանի զենքի եւ այլն գերազանցության պայմաններում, եւ մեր ժողովրդի դա փառքն է, պատիվն է արդեն, այդ Շուշին էլ դրա ինձ թվում է առհավչան է, հայ զինվորականի հանճարի, իրականացնողի տաղանդի անվախության եւ այլն իմաստը, որտեղ օրինակ ես ենթադրում եմ, որ հիմա էլ աշխարհի շատ երևի ռազմական ակադեմիայում պատերազմի նման տեսք բաները, մոդելները քննարկելուց Շուշի օպերացիան հավանաբար որպես դասագրքային նյութ ուսումնասիրում են անառիկ, այդ ինչպես էր հնարավոր այդ բանը վերցնել նվազագույն զորերով եւ այլն։ Հայ ժողովրդի մեջ այդուհանդերձ պետականաշինության հատկապես ռազմական արվեստի մեջ հազարավոր տարիներ եղած տաղանդը, հա, նրան նվիրում է ռազմական գործին, խաղաց իր բնական դերը եւ մենք կազմակերպեցինք որպես բանակ, պետություն եւ այլն։ Դե մնացածն էլ կարծում եմ, որ հուսալության խնդիր չկա, այդուհանդերձ հիմա շատ ավելի վատ չի, քան առաջ էր։ Իրականում մենք բանակ ունենք, ընդ որում բանակ ունենք, որի սպայական կատրը ազգային ազատագրական կռվից է ծնվել, եւ այստեղ շատ լավ կլիներ, որ այդ բանակի հրամկազմը Լեոնիդ Ազգալդյանի ուրեմն հանճարեղ դիտարկումը դիտեր որպես կյանքի ծրագիր, սա Հայաստան է եւ վերջ, ով ինչ կասի, չի ասի, ռուսը, թուրքը, հայ օլիգարխը, հա, բանը 5-րդ շարասյունը, թե 6-րդ բարեկամը, թշնամին, ամերիկացին եւ այլն, բանաձևը մեկն է եւ ընդհանրական։ Հիմա հարց է, իսկ մենք կարող ենք չանենք դա։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաեւ դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության եւ խոսքի ազատության երաշխիքն է։